են, ըստ լուրերի դուք էլ հաստատում եք, որ դուք եւս չեք լինելու ՔՊՀ-ի նախընտրական ցուցակում։ Ինչու հարց է։ Մենակ հանգիստ կանչեցիք, ասեցի գալիս եմ, եկել եմ։ Հայաստանում լավ է, արդեն ժամանակն է, որ դուք էլ զբաղվեք ձեր սիրած գործով։ Ես գիտեմ, որ կան մարդիկ, որոնք չեն ցանկանում հիշել ինչ ա եղել 18 թվականից առաջ, կան մարդիկ, որ իրոք չեն հիշում, դա նորմալ է, մարդու հիշողության հետ կապված, բայց 18 թվականին ես իմ թիմի հետ այն քիչ մարդկանցից էինք, որ փոփոխություն արեցինք Հայաստանում, որը անհնարին էր թվում։ Եվ այդ ժամանակ կարծում եմ նորմալ եւ օրինաչափ էր, որ ես թիմի հետ այստեղ էի։ 21 թվականին էլի կլինեն մարդիկ, որ չեն համաձայնվի, բայց 21 թվականին ես ներսից իմ թիմի հետ տեսել եմ ինչ ա նշանակում, երբ որ դու կանգնած ես պետության ու պետականության կորստի առաջ, իրոք կարող է դուք դա չեք զգացել, եւ ես երջանիկ եմ, որ դուք դա չեք զգացել, ես դա զգացել եմ, ես դա ապրել եմ իմ ընկերների հետ ու ես չգիտեմ, հպարտանում եմ, որ մենք այդ ճգնաժամի միջով անցանք։ Եվ այդ ժամանակ թիմին լքելը նույնպես կլիներ դավաճանություն, ես այդպես եմ կարծում, պետք էր ձիգ կանգնել, որովհետև հարցը ոչ թե քաղաքացիական պայմանագրի կամ իշխանության մեջ էր, հարցը պետության ու պետականության կորստի մեջ էր։ Դրանից հետո ես կարծում եմ, որ հատկապես այս տարի շատ լավ արդյունքների ենք հասել, էլի անհնարին ժանրից թվացող խաղաղության պայմանագրի նախաստորագրում ա եղել։ Ես հպարտանում եմ բոլոր այն մարդկանցով, ովքեր այդ ճանապարհը կարողացել են անցնել, որովհետև մենք բոլորս այն կարգի կորուստներ ենք ունեցել։ Նարեկ ջան, ձեզանով էլ եմ հպարտանում, որովհետև դուք էլ եք մեր հետ այդ ճանապարհ անցել։ Ով որ անցել ա ու օգուտ ա բերել պետությանը, բոլորով հպարտանում եմ։ Մենք հիմա հասել ենք այն վիճակի, որ պետք է մարդիկ աշխատեն, երջանիկ լինեն, խաղաղ ապրեն։ Հիմա լավ չի, որ այդ վիճակում է։ Խաղաղությունը հիմա ուղղակի խաղաղություն է հիմա տիկին։ Ես կարծում եմ, որ Հայաստանի համար սկսել են լավ ժամանակներ, մեր պետությունը պետքա ծաղկի, մարդիկ պետքա լավ աշխատեն։ Այս պահին ուզում եմ գնամ հիմա էլ այնտեղ աշխատեմ, պետությունը ծաղկեցնեմ, որտեղ որ աշխատել եմ 18 թվականից առաջ, ժողովուրդ ջան, ես հո դպրոցից չեմ հելել եկել ստեղ կամ չգիտեմ, փողոցից եմ եկել։ Ես շատ կենսագրությունս չեք նայում, ես իմ կյանքում 16 տարեկանից, սիրելիներս, աշխատել եմ 16 տարեկանից մինչև այսօր։ Բացառությամբ մի երկու տարի, որ երեխա եմ ունեցել, չեմ կարողացել։ Ամեն օր աշխատել եմ, հիմա գնում եմ այնտեղ աշխատել։ Մեծ պլաններ ունեմ, լավ, ուզում եմ ստեղծագործեմ, ուզում եմ նոր բիզնես պլաններ ունեմ, ուզում եմ Հայաստանի տնտեսությանը օգուտ բերեմ, վատ ա։ Ուշագրավ է, եկան պատգամակները, մի քանի սեզոն եղան գումարում, ավելի ճիշտ եղան պատգամավոր, հիմա գնում են բիզնես դնելու, այսինքն պատգամավորները Ես Նարեկ ջան, դուք առաջին անգամ չեք ինձ խայթում, ես 18 թվականից առաջ էլ էի բիզնեսով զբաղվում, լսում եմ։ Հիմա ըստ էության պատգամավորի գործ այդպես եկամտաբեր է եւ կարելի է աշխատել, հա, եւ հետո գնալ բիզնես դնել։ Սիրելի Նարեկ, առաջին անգամ չի, որ այդ հարցով դու ինձ խայթում ես։ 18 թվականից առաջ ես աշխատել եմ, բիզնես եմ ունեցել, շատ ավելին եմ վաստակել, քան ազգային ժողովում եմ վաստակում։ Ես օրենքը պահպանող, հարգող պատգամավոր եմ։ Ես երբեք ինձ թույլ չէի տա պատգամավորական գործունեությանը զուգահեռ որևէ գործունեություն ծավալել, որովհետև դա անօրինական է եւ հակասահմանադրական։ Հիմա ես ուզում եմ իմ ընտանիքի համար ավելի լավ ժամանակներ բերեմ։ Ինչ մեղք ունեն իմ երեխաները։ Շարունակելու եք մնալ կուսակցությունում, թե դուրս եք։ Շարունակել եմ կուսակցությունում մնալ, դա ոչ մի բան չի փոխվում, երբ որ իմ ընկերներն իմ կարիքը կզգան, ես նորից կլինեմ իրանց կողքին, ընտրություններին իրանց օգնելու եմ։ 26 թվականին քաղաքացիական պայմանագիրը վստահ եմ, որ հաղթանակ ա ունենալու եւ լավ հաղթանակ ա ունենալու։ Իսկ դուք բիզնեսի որ ճյուղն եք ընտրել։ Ես համարում եմ, որ քաղաքականությունից դուրս կյանք կա, ես տեսել եմ 30 տարվա մեջ ոնց են եկել մարդկանց ժամանակը եւ իրանք չեն գիտակցել, որ ժամանակը եկել է գնալու, պետք է սթափ լինել, պետք է հասկանալ, եթե արել ես այս պահին ուրիշ տեղ ես քեզ տեսնում, պետք է հանգիստ գնաս, չվախենաս։ Կարող է կան մարդիկ, օրինակ 30 տարվա մեջ ես տեսել եմ քաղաքական գործիչների, որոնք կառչել են քաղաքականությունից, չեն գնացել։ Ես ընկալել եմ, որ այդ մարդը այդտեղից դուրս ոչինչ չի կարող անի։ Բացարձակապես ես սիրում եմ իմ թիմը, ես նույն ձև վերաբերում եմ պարոն Փաշինյանին, ես ոչ մեկից հիասթափված չեմ, ինքը իմ ավագ ընկերն է, կուսակցությունն է, այն կուսակցությունն է, որի համահիմնադիրներից մեկը ես եմ եղել, ՔՊ-ից ոչ միտեղ չեմ պատրաստվում։ Ինքնակամ եք գնում, հարցս կներեք, էլի ինքնակամ եք դուք։ Ամբողջությամբ ինքնակամ։ Բայց դուք միշտ տարբեր Հախուշտի արդյոք պատասխանատվությունից, որովհետև առաջիկա ծանրագույն որոշումներ պետք է կայացվի խորհրդանում նաև Մենք ես արդեն ասացի, մենք ես վստահ եմ, որ ես կհասցնեմ, արդեն մեկը ստոր արդեն մի համաձայնագիր եկել է, ես քվեարկել եմ եւ նորից կքվեարկեի։ Ես կարծում եմ չկա ավելի լավ բան, քան խաղաղ պետության մեջ ապրել ու արարելը։ Կհասցնեմ դեռ մյուս ձեր ասած ինտրիգային բաները քվեարկել, նոր գնալ։ Փախուստ չի, փախուստ կլիներ 21 թվականին, եւ մենք տեսանք այդ փախուստը։ Փաշինյանի հետ ձեր որոշում Նիկոլ Փաշինյանի հետ ձեր որոշման մասին քննարկում ունեցել եք, ինչպես է նա արձագանքել։ Ոչ, պարոն Փաշինյանը մեր ոչ մեկի ազատ կամարտահայտման վրա ազդեցություն չի ունենում։ Չէ, ազդեցության մասին չեմ ասում, ոնց է արձագանքում։ Բայց տեղեկություններ կա, որ ասել են, ովքեր չառաջադրվեն, խնդիրներ Ես պարոն Փաշինյանի հետ, ես պարոն Փաշինյանի հետ չեմ խոսել այդ հարցով։ Պարոն Փաշինյանը երբևիցե, ես չգիտեմ Նարեկ ինչ ինֆորմացիա ունի եւ Նարեկին ոնց են վերաբերվել, երբևիցե իրեն ճանաչած առաջին օրվանից որևէցե մի օր ինքը իմ ազատ կամարտահայտման վրա ազդեցություն չի ունեցել եւ դա չէր կարող լինել։ Երբ Ղազարյանին ասում էր, որ պետք է SMS-ով պետք է հեռանալ խմբակցությունից, դա ազատ կամքի Դուք ասում եք ինձ, ես ասում եմ իմ հետ նման բան չի եղել։ Եթե մարդիկ այնպես են, եթե կան մարդիկ, որոնք ունենում են այնպիսի վարքագիծ եւ հետագիծ, որ լավ չեն ընկալում ինչ է կատարվում եւ իրանց պետք է բացատրել ինչ է կատարվում, այդ մարդկանց պրոբլեմն է։ Ես ասում եմ, ես այդ խնդիրը չեմ ունեցել։ Ես միշտ իմացել եմ ինչա պետք անել։ Բայց արդյոք սա չի խոսում այն մասին, որ խնդիրներ այնուամենայնիվ խմբակցությունում կան, որովհետև էլի պատգամավորներ կան, որոնք չեն ցանկանում։ Ես հասկանում եմ, դուք ինչ շատ եք սիրում։ Ուզում եք ես մնամ խորհրդարանում։ Չեք ցանկանում կարծիք հայտնել, այսինքն որոշակի Տեսեք, եթե ես չեմ կանգնում այստեղ եւ ճեպազրույց տալիս, եւ դա չի նշանակում, որ ես պասիվ եմ։ Ես իմ հանձնաժողովում իմ ամենօրյա աշխատանքը արել եմ, այն ինչ հասնում է ինձանից, ես արել եմ։ Եթե պետք է քաղաքական, ես հասանք պատարագներին, անկեղծ խնդրում եք դա մասին խոսալ։ Դա որովհետև ընկալում եմ որպես աջակցություն վարչապետի հիմա ես այդ թեմային չէի ցանկանում անդրադառնալ, բայց դե ես Նարեկին, հա, Նարեկը ստիպեց։ Ես առհասարակ պատարագների չեմ գնում, շատ վաղ ժամանակ հասկացել եմ, եւ դրա մեղավորը եւ չակերտավոր եղել է հենց Գարեգինը եւ իր քահանաները։ Դա այսօր չի եւ 18 թվականից հետո չի որ եղել։ Ես իմ համար հասկացել եմ, որ այդ մարդիկ էտալոնը չեն, որտեղ ես պիտի պատարագի գնամ։ Իրանց վարքը նաեւ 30 տարվա ընթացքում բերել է ինձ այդ մտքի, որ եթե ես Աստծու հետ խոսելու բան ունեմ, իմ միջնորդը ոչ Գարեգինը, ոչ նրա նման քահանաներն են, ոչ էլ շենքը։ Եթե ես Աստծու հետ խոսալու կարիք ունեմ, ես հիմա ձեր հետ այստեղ կանգնած էլ կարամ Աստծու հետ խոսամ։ Դրա համար ինձ պետք չի որևէ տեղ գնալ։ Իսկ եթե ես 30 տարի Աստծու տունը ամբողջ, Աստծու տունը ամբողջ տիեզերքն է։ Եթե Աստված ամեն տեղ է, դե ես էլ ձեզ ասում, լավ չեք ընկալում ուրեմն քրիստոնեությունը։ Եթե Աստված ամենուր է եւ ամեն ինչի մեջ, ուրեմն Աստված իմ ու ձեր մեջ է ու իր համար տուն գոյություն չունի։ Իր սաղ տունը տիեզերքն է։ Տիկին Պողոսյան, ձեր հավատի հետ կապված դուք մի հայտարարություն արեցիք շատ մի քանի տարի առաջ, որը բավականին քննարկվեց, որ եթե մի տող անգամ Փաշինյանը գրեր բյուջեում, դուք դրան կքվեարկեք։ Դուք չէիք կարող դա մոռանալ, չէ՞։ Հա, ես չեմ մոռանում ոչինչ։ Հիմա ձեր հավատը Նիկոլ Փաշինյանի հանդեպ, տես եկեղեցում դուք ասում եք Գարեգինը լսեցի, եւ ես ձեզ հասկացա։ Հիմա ես այդ հավատը այդքան անսասան է մնալու միշտ ու եւ ինչով է պայմանավորված Փաշինյանի հանդեպ այդ մեծագույն հավատը։ Okay։ Ես հասկանում եմ, որ 18 թվականի անփորձ, քաղաքական անփորձ մարդու արտահայտությունը դուք շատ երկար ժամանակ շահարկեցիք։ Ի դեպ, ես շատ կարևոր հարց էի բարձրացրել։ Ես հարցնում էի պարոն Փաշինյանին, ինչպես ենք մենք կարողանալու ազատվել Ռուսաստանից էներգետիկ կախվածությունից, ինչ քայլեր ենք անելու։ Դա ձեզ էական չէր, իսկ խոսքը ձևակերպելը, եթե դու փորձ չունես քաղաքականության մեջ, դա ամոթ բան չի, ես չեմ ամաչում։ Ես ամեն օր սովորում եմ։ Այսօր ձեր հետ զրուցելուց ես այդ կաշկանդվածությունը չունեմ։ Դա համար պետք էր ճանապարհ անցնել։ Ես քաղաքական ճանապարհ չէի անցել, որ այդպիսի բան ասեի։ Ինչ վերաբերում է պարոն Փաշինյանին, եթե ես վստահ լինեի, որ ինքը վատ բան է անում կամ սխալ բան է անում, ես շատ ավելի շուտ կհեռանայի։ Ես վստահ եմ, որ ինքը ճիշտ ճանապարհով է գնում եւ վստահ եմ, որ ինքը Հայաստանի համար լավագույնն է անում։ Եւ դուք իհարկե կարող է չեք ճանաչում այդ մարդուն, դրա համար չեք այդ տենց ռեակցիա եք տալիս։ Ես չգիտեմ ավելի պետականամետ եւ Հայաստանը ավելի շատ սիրող մարդ, քան Նիկոլ Փաշինյանն է։ Պողոսյան քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը բարեկարգության կանոնագիրք է ընդունել, ինչ եք կարծում։ Էթիկայի կանոնագիր։ Էթիկայի։ Սա Թաթոյանի ասուլիսից հետո արված հայտարարությունների շարունակությունն է։ Ես անկեղծ ասած չգիտեմ, անկեղծ ասած չգիտեմ ինչ էթիկայի կանոնագրքի մասին եք խոսում։ Որ էլ հայհոյանքին չեն հայհոյելու։ Վարչապետը առավոտ չզարթնի եւ գնի գրի Facebook-ում Սրբազան ինձ հետ ինչ գործ ունես, գնա քեռակնոջդ դոմփիր, երևի դա զսպելու համար է։ Վարչապետը արդեն ասել է, որ ինքը չպետք է այդպես աներ, ինքը իր ասածի համար ներողություն է խնդրում, եք չեք ստիպում ես։ Ես չեմ ասել այդպես բան, ինձ չեք ստիպում ես ներողություն խնդրեմ։ Մի փուլում հնչում են հայհոյանքներ քպական տարբեր պաշտոնյաների կողմից, արտահայտություններ, որոնք ըստ այս էթիկայի կանոնագրքի, որ ընդունել են, պետք է չհնչեին, եւ հիմա այս կան, այսինքն ինչ Շողիկ ջան, ես երբեք ոչ մեկին չեմ հայհոյել։ Ես կարծում եմ հայհոյանքը վատ բան է, հատկապես քաղաքական դաշտում։ Հայհոյում եմ արդեն ժամանակ եւ սպառվում են փաստարկները, չի կարելի հայհոյել ոչ մեկին։ Նույնիսկ եթե ինձ ահավոր դուր չի գալիս Նարեկի հարցերը կամ այն խայթոցները, չի կարելի Նարեկին հայհոյել, ոչ մեկին չի կարելի։ Հիմա եթե ինչ որևէ մեկը, եթե որևէ մեկը, օրինակ, նեղված ա եղել կամ զայրացած ա եղել, նման ձև արտահայտվել, հետո ասում ա՝ կներեք, ես այդպես էլ չեմ անելու, նորմալ ա, բան, մեծահոգի գտնվեք, Աստծուց ենք խոսում։ Մեկին Նիկոլ Փաշինյանը գրում էր հենց այդ գրառումը, հա, ներողություն, դոմփելու մասին։ Դուք անձամբ իրեն ասել եք, որ դա ճիշտ չի, ասում եք ընկերներ են։ Ես կառավարական շենքում չեմ եղել, որ ասեմ, պարոն Փաշինյան, մի գրեք։ Գրառումների մասին եմ խոսում։ Ես չի եղել այդպես, որ շփում ունենամ պարոն Փաշինյանի հետ, որ ունենայի, հաստատ կասեի, պարոն Փաշինյան, դուք ուրիշ մակարդակի մարդ եք, մի արեք տենց, նույնիսկ եթե զայրացած եք, կասեի, բայց առիթ չի եղել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։